Անկեղծ ասած, պետք է խոստովանեմ, որ ես իսկապես ապշած եմ այդ աղջկա համբարձակության վրա։ Տինա Կանդելակին մեկնաբանել է Լիլիթի Պավվասկը, ուղված Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հանդեպ։ Կանդելակի խոսքերը ևս մեծ արձագանք են գտել ոչ միայն Ռուսաստանում, այլ նաև հարևան Ադրբեջանում։ Վերջիններս հիստերիայի նոտա են բարձրացրել։ Հարգելի բարեկամներ, նախ շատ համառոտ նշենք, որ ինչպես արդեն շատերը տեղյակ եք, Ռուսաստանի մայրաքաղաք Մոսկվայում տեղի ունեցած Լավրով համալսարանականներ հանդիպման ժամանակ քննարկվել էին տարբեր թեմաներ։ Այդ հանդիպմանը ներկա էր գտնվել նաև Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, սակայն ազգությամբ հայ մեր ուսանողներից մեկը, ով մի քանի հարցեր էր ուղել Լավրովին և ստանալով բավական հեգնական պատասխաններ ու արձագանքներ, հունից դուրս գալով դիմել էր ծայրահեղ Քայլի, Լավրովի ուղությամբ շիշ նետելով։ Իհարկե, Լիլիթի այս գործողությունները շատերի կարծիքով այդքան էլ ճիշտ չէր, բայց բոլոր դեպքերում քիարժանին մատուցենք մեր հայհուն այն բանի համար, ըստ տարածված տեղեկության, Լավրովը պարզապես գովերգել էր Ադրբեջանի նախագահ Ալիևին և ստորադասել Հայաստանին ու հայկական շահերը։ Ինչևէ, շատ-շատերը նաև մեծ մտավախություն ունեին կապված Լիլիթի անվտանգության հետ, քանզի ոմանք վստահ են, որ այն գործողությունը, որ կատարել է հայուհին, դժվար թե անպատասխան ու անպատիժ մնա, և մտավախություն կար կապված վերջինիս անվտանգության հետ։ Այս տեղեկությունը կայծակնային արագությամբ տարածվեց նաև Ռուսաստանի Դաշնությունում, ինչպես նաև հարևան երկրներում։ Ռուսաստանում աշխատանքային ակտիվ գործունեություն ծավալող հայ ազգի Տինա Կանդելակին ևս անդրադարձել է այս թեմային և իր կարևոր արձագանքն ու մեկնաբանությունը տվել, որը հիստերիա առաջացրել նաև Ադրբեջանում։ Ձեր ուշադրությանն եք ներկայացնում Կանդելակի մեկնաբանությունը կապված այս դեպքի հետ։ Գիտեք, պետք է անկեղծ խոստովանեմ, որ ես իսկապես զարմացած ու ապշած եմ այդ աղջկա պահվասքի ու համարձակության վրա։ Շատերն են տեղյակ, որ ես ինքս առանձնապես չեմ փայլում իմ խաղաղ կեցվածքով, ու ինքս էլ բավականին համարձակ եմ, և վստահ եմ, որ հենց այդ հատկանիշների շնորհիվ է, որ այսօր կամ այնպիսի բարձունքներում, որի մասին երազել եմ դեռ վաղ տարիքում, սակայն միևնույն է, նույնիսկ ինձ նման ջուրագրգիր և կրակոտ, ինչպես շատերն են ասում, մարդու համար իրապես զարմանալի էր նման համարձակությունը։ Ես այս պահին չեմ ցանկանում ողջունել կամ էլ քննադատել նման պահվասկը, այլ միայն կուզենամ խոսել այլ կարևոր հարցերի շուրջ կապված այդ աղջկա կատարած գործողության հետ։ Գիտեք, շատերը այսօր քարկոծում են Լիլիթի, շատերն էլ գովերգի խոսքեր են հնչեցնում։ Ես բնականաբար հասկանում եմ բոլոր այն հայերին, ովքեր որ ծափահարում են Լիլիթի նման պահվասկի համար, համարելով շատ տրամաբանական և սպասելի, քանզի Հայաստանում հատկապես վերջին շրջանում բավականին ակտիվ է հակառուսական տրամադրությունը և հատկապես հակալավրովյան, քանզի այնտեղ շատերը կարծում են, թե Լավրովյան պլանի իրագործումը մեծ դժբախտություն բերեց Հայաստանին։ Ես նաև հասկանում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ դատապարտում են նման պահվասկը, բայց բոլոր դեպքերում կարծում եմ, որ չպետք է անցնենք սահմանները և հասկանանք ու գիտակցենք, որ յուրաքանչյուր մարդ ընդունակ է հունից դուրս գալու, ընդունակ է անելու գործողությունները, քայլեր, որոնք գուցե հետագայում խնդիրներ առաջացնեն իր համար, որոնք չեն արվել սթափ գլխով, բայց միևնույն ժամանակ չպետք է նման մարդկանց և նման քայլերը քարկուցել ու բացառապես դատապարտելի խոսքեր հնչեցնել։ Բնականաբար կարելի է խորհուրդներ տալ, կարելի է գովեստի խոսքեր հնչեցնել, սակայն այդ ամենը պետք է լինի բացառապես չափի ու սահմանների մեջ, ու ես խորհուրդ եմ տալի բոլոր իմ ազգությամբ հայ ընկերներին, հարազատներին և հարասարակ մարդկանց, որպիսի նման պահվասկը ոչ դատապարտեն և ոչ էլ չափից շատ ողջունեն։ Իսկ բոլոր այն ադրբեջանցիներին, ովքեր որ
կարծում են, թե Լիլիթին սպասվում է շատ վատ հետևանքներ, կարող եմ հիասթափեցնել եւ ասել, որ դուք նման խոսքեր հնչեցնողները առնվազն տականք եք եւ հավատացած եղեք, որ Ռուսաստանում հայերի հանդեպ կա այնպիսի մեծ հարգանք, այնպիսի մեծ վստահություն, որ ձեր չարախնդությունները բացառապես անհիմն են ու անիրականանալի։ Հետևաբար ես խորհուրդ եմ տալի բոլոր այդ ադրբեջանցիներին փակել իրենց բերանները, այլապես ես ինքս կհետևեմ Լիլիթի քայլին ու ինքս կսաստեմ նման մարդկանց կրկնում եմ, որ խոսքը վերաբերվում է կոնկրետ այն ադրբեջանցիներին, ովքեր որ այս թեմայով նման չարախնդալի մեկնաբանություններ են անում։ Իսկ առհասարակ ես հարգում եմ ինչպես աշխարհի բոլոր ժողովորդներին, ազգերին, այնպես էլ ադրբեջանցիներին, ու չեմ կարծում կամ համարում, որ բոլոր ադրբեջանցիները անխնա ու անխտիր վատ մարդիկ են, իհարկե ոչ, ես ինքս ունեմ բավականին շատ ընկերներ ադրբեջանցիներ, ինչպես նաև այլ ազգի մարդկանց, բայց նորից եմ կրկնում, փակեք ձեր բերանները եւ ավել պակաս մի վայրը հաճեք, ասել է Տինա Կանդելակին։ Բարեկամներ, հավելենք, որ այս տեղեկության մասին իր էջում գրել է Լիլիթ Հակոբյանը, նշենք նաև, որ այս տեղեկությունը պաշտոնական չէ, սակայն համացանցում տարածվում են նման տեսակի տեղեկություններ։ Ինչևէ, բոլոր դեպքերում շնորհակալություն հատենք Հանդելակին նման ճշգրիտ և արդարացի մեկնաբանությունների համար այլ կարևոր սպորտային թեմայով։ Առայժմ լավագույնները Աննա Սարգսյանն ու Ռոբերտ Հովանիսյանն են։ Լատվիա մայրյա քաղաքում շարունակվող շախմատի Grand Swiss Fight 3-րդ տուրում Աննա Սարգսյանը կանանց մրցաշարում պարտության է մատնել Վրաստանը ներկայացնող Մերի Արաբիձեին եւ 2.0 միավորով 50 մասնակիցների մեջ զբաղեցնում է 11-րդ հորիզոնականը։ Եվրոպայի չեմպիոն Էլինա Դանիելյանը միավորը բաժանել է ռուսաստանցի Լեյա Գարիֆուլինայի հետ եւ իր անվանդի մաս գրանցել է 1.5 միավոր։ Տղամարդկանց պայքարում հաղթանակ տարել են Ռոբերտ Հովանիսյանը եւ Գաբրիել Սարգսյանը, իսկ մյուս գրոսմաստերները ոչ ոքի են խաղացել։ Մեր տղաներից առայժմ լավագույն արդյունքն ունի Ռոբերտ Հովանիսյանը, որը 2.5 միավորով ընթանում է 4-րդ տեղում։ Մաղթենք հաջողություն եւ հաղթանակներ մեր շախմատիստերին, հուսալով, որ Հայաստան կբերեն ու կվերադառնան մեծ հաղթանակներ, մեծ հաղթանակներով ու կուրախացնեն ժողովրդին։